Айдос! Убьет в их ночь! Артиллерий и боевщи! Այսօր ապրիլի 9-ը Վրաստանում Արյունոտ Կիրակի 32-րդ տարելիցն է։ Վրաստանում ոչ աշխատանքային օր է, քանի որ նշվում է անկախության վերականգնման և 1989 թվականին ազգային միասնության, քաղաքացիական համաձայնության և հայրենիքի համար զոհվածների հիշատակի օրը։ Անկախության ճանապարհը հեշտ չի եղել Վրաց ժողովրդի համար։ Այն ձեռք է բերվել բազմաթիվ զոհերի կնով։ 1989 թվականի ապրիլի 9-ին Ռուստավելի Պողոտայում տեղի ունեցած ցույցի ցերելու համար սովետական բանակը կիրառել է մահագներ և սրած ագրեր, որի բախման հետևանքով զոհվել են երիտասարդներ, որոնցից 16-ը կանայք էին։ Այսօր երկիրը սկում է և նշում զոհերի հիշատակը, ովքեր ընկան անկախության ճանապարհին, հավերժվարք հերոսներին։ Հանրահավաքի ցրման հետևանքով զոհվեցին 21 մարդ, որոնց մեծամասնությունը կանայք էին։ 1989 թվականի ապրիլի 9-ը 32 տարի առաջ բեկումնային դարձավ Վրաստանի համար։ Ուղիղ 2 տարի անց 1991 թվականի ապրիլի 9-ին ազգային շարժման առաջնորդ, այնուհետև նաև Վրաստանի նախագահ Զվիատ Գանսախուրդյան հայտարարեց Վրաստանի անկախության վերականգնման մասին լուրը։ Օրվա կապակցությամբ Նինոց Մինդայի թիվ 1 հանրային դպրոցի աշակերտները վրաց լեզվի ուսուցչուհի Զարուհի Եսոյանի հետ միասին կազմակերպել էին փոքրիկ ֆլեշմոբ, որտեղ ներկայացրեցին ապրիլի 9-ին պատմությունը պետական լեզվով։ Ծխրա ապրիլի Սակարտվելս իստորիաշի օր նիշնելովան մովլենաս արթիանևս, աթա սխրաս ոտխմոզդա ծխրա ծլիս տրագետիաս դա դամոյկի դեպլոբիս աղտկենաս աթա սխրաս ոտխմոզդա թերտմետ ձյալս։ Արիս ձելիցա չի էրդիկ վելազ է տրագիկուլի դա ամավետրոս պետենի էրի դղե, ծխրա ապրիլի դղե ռոցա բևրի ադամիանի շեեց իրատ ոտալիտարիզմսա դա սապճոթարուս էթիս մոգմեդեպեպս դա դղե ռոցա սակարտվելոմ մոյպովակ վելազ է մնիշնելովանի Ցխրա ապրիլիս մովլենմա ծղալգամփոփիս ռոլի շեշտելա Սակարտվելոս Էրովնուն Գանմաթավիսուփլեբիս մոձրաոբաշի։ Սակարտվելոս դամոյկիդեբլոբիս մոտխովնիտ մոցխովիլի մշվիդոբիան դեմոնստրացիիս դարբեվաշի ռիս շեդեգած դայղուպա 21-ի դա դաշավդա օրաս 27-ի ադամյան։ 1989 թվականին Թբիլիսիի խորհրդարանի շենքի մոտ հեղեղված հայրենասերների ամեղ արյունը 2 տարի անց արտացոլվեց Վրաստանի անկախության ակտում։ Վրաստանի յուրաքանչյուր քաղաքացի ամեն տարի հարգելու է այդ մարդկանց հիշատակը և պարտավոր է շնորհակալություն հայտնել նրանց այն ավանդի համար, որն անկախություն բերեց Վրաստանին։